Իվերջո պետք է անենք այդ քաղաքական արձանագրումները առերեսվելու մեր իրականության հետ։ Հարգելի գործընկերներ, կառավարության հարգելի անդամներ, այո, մենք պետք է արձանագրենք, որ մենք պետք է սովորենք դպրոց կառուցել։ Մենք պետք է սովորենք դպրոց ունենալ, մենք պետք է սովորենք դպրոց պահպանել, մենք պետք է սովորենք առողջապահական հիմնարկ կառուցել, մենք պետք է սովորենք ճանապարհ կառուցել։ Եթե մենք այս արձանագրումները չանենք, ասենք, բա ոնց կլինի, հելա կողից եք ասեմ, ոնց դուք միջև հիմա դպրոց կառուցել չգիտեք, այո, չգիտենք։ Չգիտենք նախկինում որ փուլում, երբ, ինչ, ինչքան լավ, ինչքան շատ ենք իմացել, փաստն էնա, որ չգիտենք։ Փաստն էնա, որ մենք առերեսվում ենք այդ իրականության հետ։ Փաստն էնա, որ մենք առերեսվում ենք այն իրականության հետ, էլ եմ ասում, որ այն ժամանակ, որ մեզ թվում էր, որ փողը լինի մնացած բոլոր հարցերը կլուծենք, այդպես չի, մենք հիմա փողը ունենք, չենք կարողանում մեզ անհրաժեշտ մակարդակով դպրոց կառուցել, առողջապահական հիմնարկ կառուցել, ճանապարհ կառուցել և ընդհանրապես որևէ բան կառուցել։ Իսկ երբ որ քո կենտրոնացվածությունը կառուցելու վրա է, այդ ժամանակ թերությունները ավելի հաճախ են ի հայտ գալիս։ Մեր նպատակը ոչ միայն կառուցելն է, այլև որ այդ ասցի, որ ճանապարհը պետք է իմանան, կառուցվեց X ժամանակ, այլ ոչ մի շինարարական աշխատանք պետք է չկատարվի այնտեղ, դպրոցը, մանկապարտեզը, ամեն ինչը։ Բայց պետք է այս ուղերձը մենք մեզ տանք, մենք պետք է սովորենք։ Հա, ընդհուպ, եթե ուզում եք ավելի, մենք պետք է սովորենք պետություն ունենալ։ Ինչ նշանակում պետություն ունենալ, ինչ նշանակում պետություն զարգացնել, ինչ նշանակում պետություն պահպանել, ինչ նշանակում պետություն ընդհանրապես։ Համեցեք, պարոն Քերեփյան։ Հան վարչապետ, իսկ ումից սովորենք, լավ հարց է, չէ՞, բան, իմ կարծիքով պետք է սովորենք մեզնից ուժեղ մարդկանցից, հա, և երբ որ մենք քննարկում ենք, թե մեր շինարարները ումից սովորեն, բնականաբար պետք է սովորեն այն մրցակիցներից, ովքեր իրանցից ավելի գրագետ են, ուժեղ են, աշխատում են ավելի բարդ շուկաներում։ Մենք բազմից առաջարկել ենք, հիմա էլ կրկնում եմ առաջարկել, իմ կարծիքով պետք է ոչ թե մրցույթներ մենք հայտարենք, այլ մրցույթ, այսինքն փաթեթավորենք այս բոլոր 55 դպրոցները մի կամ երկու մրցույթի մեջ ու հրավիրենք օտարերկրյա բարձրակարգ շինարարական կազմակերպությունների, ովքեր իրանց կառավարման որակով, ստանդարտներով և այլն կգան և շուկային այդվում նաև մեզ կսովորեցնեն աշխատել։ Մենք գիտենք, որ չինական, հնդկական, եգիպտական, բելարուսական, բազմաթիվ գերմանական այս վերջերս ընկերությունները մեծ հաճույքով կգան, ուղղակի մի դպրոցի շինարարական արժեքը 4 միլիոն դրամ դոլարա, իսկ իրանց գոնը մի 100 կամ 200 դոլարանոց փաթեթներ է պետք, որպեսզի իրանց տեխնիկան բերեն ու աշխատացնեն։ Ես կարծում եմ կարելի է փորձել դնել 1 կամ 2 մրցույթ, այսինքն փաթեթավորել 25 կամ 50 դպրոցական դպրոցների մի խումբ և փորձել ներգրավել խոշոր շինարարական միջազգային կազմակերպությունների։